Փետրվարի 16-ի դատական նիստում եւ խնդրել եք փետրվարի 23-ին դատական նիստում նշանակել, դա պատճառաբանել եք նաեւ դրանով, մասնավորապես ձեր խոսքի բանավոր խոսքի մեջբերումն է դատական նիստի արձանագրությունը։ Տեղեկացնեմ նաեւ դատարանին, որ ծանոթագիր ստացել ենք առանց դատական նիստ հրավիրելու, այնուհետեւ կրկնել եք, որ ստացել ենք արդեն ծանոթագիր, անհրաժեշտության դեպքում դատարանին կտրամադրվի այդ ծանոթագիրը։ Ձեր կողմից ներկայացված ծանոթագրից երևում է, որ այն կազմված է հաջորդ օրը, փետրվարի 17-ին։ Դա ինչպես կբացատրեք։ Հարգելի շատ բարդ, ես ձեզ տեղեկացրեցի ամսի 16-ին, որ ստացել եմ բանավոր տեղեկատվություն վերաքննիչ դատարանի կողմից այն մասին, որ նշանակված է դատական նիստ, և այո, դատական ծանոթագիրը ստացել եմ դրա հաջորդ օրը, այսինքն ամսի 17-ին, և դրանից հետո ձեռնամուխ եմ եղել այն ձեզ ներկայացնելու և ներկայացրելու։ Բանն այն է, որ բանավոր ծանոթման մասին որևէ բան չեք նշել, նշել եք, որ ստացել եք արդեն ծանոթագիր։ Արդեն ստացել ենք արդեն ծանոթագիր, և ես չեմ շեշտել, թե ստացել ենք ծանոթագիր, այսինքն գրավոր տեստով։ Ծանոթումը լինում է երկու դեպքում, թե երկու պայմաններում, թե բանավոր, թե գրավոր։ Այդ ժամանակ, երբ որ ձեզ հայտել եմ, որ ստացել ենք ծանոթագիր, այսինքն ստացել ենք բանավոր ծանոթում, դատական նիստի նշանակման մասին։ Լավ, ձեր կողմից փոխակոչվել է նաև ժամը 16-ին նշանակված դատական նիստը, ինչ տրամաբանական կապ կա ժամը 13-ին նշանակված նիստին ներկայանալու անհնարինության և նույն օրը ժամը 16-ին նշանակված դատական։ Ստիպած եմ կրկնվել, հարգելի դատարան, ես ոչ միայն ժամը 16-ին 00-ին դատական նիստին էի, ես նշեցի, որ մեկանց կես կամ մեկից հետո դատական նիստին չեմ ներկայացել, նաև այն պատճառաբանությամբ, որ դատավարական և քնչական գործողության եմ նաև մասնակցել մեկ այլ քրեական գործով, արագիր վարչվել շրջանի քնչական բաժնում։ Ունեի նախապես պայմանավորվածություն քնիչի հետ, և եթե ես որևէ պայմանավորվածություն եմ ունենում, սկզբունքորեն դրանք կատարվում։ Այդ դատավարական գործողություններին մասնակցելու նախապատվությունը ինչով է պայմանավորված, ինչով դա ավելի կարևոր էր, քան այս գործը։ Քանի որ դա նախապես արդեն իսկ պայմանավորվածությամբ է պայմանավորված, արգելի դատարան, որևէ նախապատվություն տալու ստեղ խնդիր չկա։ Քանի որ ես նախապես տեղեկացրել էի, որ չեմ մասնակցելու ամսի 23-ին դատական նիստին, հետևաբար շատ ողջամիտը, որ մեկ այլ գործողությունների առումով ես կարող եմ ունենալ արդեն պլանավորված օր։ Ես կտնում նախապատվությունների մասին դատարան ինչպես տեղեկացրել է, որևէ հիմնավորող փաստաթուղթ։ Ինչի վերաբերյալ ներողություն։ Ձեր կողմից վկայակոչված դատավարական գործողությունների մասնակցելու վերաբերյալ։ Հարգելի դատարան, ես կարծում եմ այսքան ժամանակ որևէ առիթ չեմ տվել, որ դատարանը իմ խոսքերի վերաբերյալ ինչ-որ կասկածներ ունենա, և դրա ապացույցը նաև այն է, որ դատական այլ քրեական գործով դատական նիստ ունենալու վերաբերյալ ես ձեզ օրինակ տեղեկատվություն եմ հայտնել, և դատալեք տեղեկատված են համակարգից, դուք կարող եք ճշտել նույն հաջողությամբ ելնելով այդ կանխավարտածից, կարծում եմ անտրամաբանական եմ մտածել, որ մեկ այլ դատավարական գործողության մասնակցելու վերաբերյալ ես կարող եմ դատարանին սուտ տեղեկատվություն հաղորդել։ Լսելով Էրիկ Ալեքսանյանի դիրքորոշումը, դատարան արձանագրում է, որ այս տվյալ դատական գործով դատական նիստերը ավելի քան 1.5 տարի առաջ դատարանը որոշել է նշանակել յուրաքանչյուր 3 շաբթի օրը, ինչը ենթադրում է, որ դատավարության մասնակիցները նախապես տեղեկացված են համարվում հաջորդող դատական նիստերի մասին։ 2020 թվականի փետրվարի 16-ի դատական նիստում Էրիկ Ալեքսանյանը, խնդրելով հաջորդ 3 շաբթի օրը դատական նիստ չնշանակել, դատարանին տեղեկացրել է, որ արդեն իսկ ստացել է մեկ այլ գործող դատական ծանոթագիր, ինչը չի համապատասխանում իրականությանը, հաստատում է վերջինիս կողմից դատարանի ներկայացված դատական ծանոթագրով, որից երևում է, որ կազմվել է հաջորդ օրը։ Դատարան արձանագրում է, որ դատարանին իրականությանը չհամապատասխանող տեղեկություններ հաղորդելը, վկայում է Էրիկ Ալեքսանյանի վարպրվեցի չարամիտ լինելու մասին, բացի այդ դատարան արձանագրում է, որ որևէ ողջանակ պատճառաբանություն պահպանելու չի ներկայացվել դատական նիստը վերաքննիչ դատարանում հետաձգելուց հետո նույն դատական նիստին չներկայանալու վերաբերյալ, հաշվի առնելով, որ վերջինս տեղեկացված է եղել, որ հայտարարվել է ընդմիջում և բոլոր դատավարության մասնակիցները ներկային։ Հետևաբար դատարան արձանագրում է, որ Էրիկ Ալեքսանյանի կողմից թույլ է տրվելիս դատավարական պարտականության չարամիտ չկատարում, ինչը դրսևորվել է 2020 թվականի փետրվարի 23-ին դատական նիստին առանց հարգելու պատճառի չներկայանալու։
Նշված պատճառաբանության դատարանը ղեկավարելով Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր 20-րդ օրենքին 47-րդ հոդվածով եւ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրության 314-1 հոդվածի առաջին մասին առաջին կետով որոշեց Էրիկ Ալեքսանյանի նկատմամբ իրավել դատական սանկցիա նկատողություն, որի մասին դատական օրենսգիր 20-րդ օրենքին 50-րդ հոդվածի 4-րդ մասին համապատասխան կտեղեկացվի Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի նախարարը։ Թույլ կտաք հայտարարություն արդյունքը։ Ձեր դիրքորոշումը դուք արդեն իսկ հայտնել եք։ Ես հայտարարություն եմ ցանկանում, որ կարծում եմ դապոկումը 73 հոդվածի քրեական դատարանը։ Բացի նախքան ձեր հայտարարությանը, դատարանը նաև հարկ է համարում անդրադառնալ Էրիկ Ալեքսանյանի դիրքորոշումը առաջացնելու ժամանակ առաջ քաշված այն հարցին, թե դատարանը ինչ իրավունքով պարզել է վերջինս բացակայության պատճառները։ Դատարանը պարզաբանում է, որ դատարանը ոչ միայն իրավունք ունի, այլ պարտավոր է պարզել դատավարության մասնակցի չներկայանալու պատճառները, եթե ունի հիմնավոր կասկած առ այն, որ վերջինս չի ներկայացել դատական մասնում առանց հարգելի պատճառի։ Եվ դա կարող է սահմանափակվել ոչ միայն հեռախոսազանգերի միջոցով համապատասխան տեղեկություն ստանալուն, այլև նաև դերավոր հարցմամբ համապատասխան մարմին դիմելով, ինչը բազմաթիվ գործերով դատարանի կողմից իրականացվել է։ Այդ մասին տեղյակ է նաև ձեր գործընկեր պարոն Պողոսյանը, մեկ այլ գործով վերջինիս բացակայության վերաբերյալ դատարանը նաև կատարել է վերաբերյալ հարցում համապատասխան Խնդրեմ, հնչեցրեք ձեր հայտարարությունը։ Շնորհակալություն։ Հարգելի դատարան, դուք քիչ առաջ նշեցիք, որ իմ վարկագիծը Չարենիտ էր։ Խնդրում եմ ցույց տալ քրեական դատավարության քրեադատավարական նորմ, որը թույլ է տալիս ձեզ իմ վարկագծի վերաբերյալ, ինչպես է հարգելի դատախազը, տալ գնահատական այներ Չարենիտ տերմինոլոգիա օգտագործելու։ Խնդրում եմ, որ դա է կոչել այդ քրեադատավարական նորմը։ Դատարան արդեն իսկ պարզաբանել է պատճառաբանել այդ կողմից կայացրած որոշումը, լրացուցիչ պարզաբանում է։ Իգիտություն դատարանին ես եւս մեկ անգամ կկրկնեմ, դա վարկագիծը լինում է պատճառ կամ ոչ պատճառ։ Ես շատ կասկածներ ունեմ ձեր հնչության վերաբերյալ, որպես դատավոր եւ որպես իրավաբան։ Պարոն Ալեքսանյան, ձեր դիրքորոշումը այլևս ավելացնում եմ, որը բան չէ, ոչ, ոչ։ Դատական նիստի ընթացքում դատարան է ստացվել Կարեն Մեժոնյան միջնորդությունը քրեական գործի վարորդը կասեցնելու և կիրառման ենթական օրենքի սահմանադրականության հարցով սահմանադրական դատարան դիմելու մասին միջնորդությունը հիմնության ապահովման մասին։ Դատարան արձանագրում է, որ հիմնավոր անվարդ միջնորդությունը արդեն իսկ ներկայացվել է պաշտպանության կողմի, այդ թվում պարոն Հարգելի դատարան, ես ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, պարոն Գևորգյանը ևս հայտարարություն ունի ձեր թողնելու։ Այս պահին ոչ, պարոն Գևորգյան։ Ինչո՞ւ է պայմանավորված։ Պայմանավորված է դրանով, որ դատարանը քննարկում այլ միջնորդությունը։ Երբ որ անհրաժեշտություն կտեսնի դատարանը, պարոն Գևորգյան, դատարանը ձեզ նախազգուշացնում է դատական սանկցիա կիրառելու դատարանի իրավասության մասին։ Կրկին անգամ նման գործողությունները կրկնելու դեպքում դատարանը կքննարկի հարցը։ Հարգելի դատարան, ես ցանկանում եմ հայտարարությամբ հանդես գալ, դուք հերթական անգամ ընդգծում եք ձեր հատուկ վերաբերմունքը, այն է բացասական վերաբերմունքը Արմեն Գևորգյանի նկատմամբ։ Ես ունեցել եմ հնարավորություն եւ առիթ հայտարարելու, որ ձեր նման վարկագծով դուք օրինական դատարան չեք իմ եւ Արմեն Գևորգյանի համար եւ շարունակելու եք այդպիսին լինել։ Դուք օրինական դատարան չեք, հարգելի դատարան, եւ ես վերահաստատում եմ իմ դիրքորոշումը։ Դատարան արձանագրում է, որ նախկինում պաշտպանության կողմի նույնաբով անդակ միջնորդությունները քննարկելիս դատարանը որոշել է դրանց լուծումը հետաձգել մինչև Վճռաբեկ Բողոքի լուծումը, ինչպես նաև առաջին Ատյանի դիմումի հիման վրա սահմանադրական դատարանում գործի քննության ավարտը։ Պարոն Մեժոնյան, ապտեն ձեզ մոտ տեղեկություններ սահմանադրական դատարանում գործի քննության ավարտման վերաբերյալ։ Հարգելի դատարան, մենք
Սահմանադրական դատարանի մասով այսօր դատարանը հեռացած բուրոկրատական սենյակ, գրավոր են փաստակարգի շրջանակներում և առասարակ սահմանադրական արդարադրության պրակտիկան ցուցադրում, որ փոստ գնում է ամնեկ, ինչներ նույն օրվա ընթացքում, կամ առավելագույնը երկու օրվա ընթացքում որոշման կայացման մասին։ Հետևաբար ձեր կողմից հետաձգումը եթե և ևով է, ես էլ եմ կամում։ Ամեն դեպքում խնդրում եմ հանգամանքը հաշվի առնել հարգելի դատարան։ Դատարանը հաշվի առնում է հանգամանքը եւ հաշվի առնելով որ ինչու հայտարարեն հարգելի դատարան կամ մենք էլ ցուցենք զուտ նիստի օրով սա կարելի ասել YouTube-ում տեղադրվում է։ Արձանագրությունը լսված է դատարան ձեռքի տակ։ Հարգելի դատարան, լավ չեք լսել, կամ եք նշել ու դրա համար եք դիմի բարձրացնում, որ նմանատիպ որոշումները պետք է գրավոր կայացնեք, ոչ միայն բողոքարկելու համար, որ հիմա սենց իրավիճակ չլինի, ինչով պետք է ձեզ հավատանք, ես երկու տարվա ձեր վարժելեցի պատճառով, որ դուք հիմա ասում եք, որ լավ չեք հիշում, դուք լավ չեք հիշում, եկեք 5 րոպե, ինչու՞ պետք է։ Դատարան արձանագրում է, որ հաշվի առնելով, որ սահմանադրական դատարանը գործի քննության ավարտի վերաբերյալ տեղեկություններ առկա չեն, միջնորդություն այս պահին չի կարող քննարկել և կքննարկվի համապատասխան արդյունքների վերաբերյալ տեղեկություն։ Ես մի հայտարարության կարգով շատ դատարան, ուրեմն վճռվեք դատարանի որոշմանը երբոր ծանոթանում են, իսկ ներկայացած միջնորդության մեջ անկեղից նաև մեջբերումներ կան, վստահեք մի բան, որ ընդհանրապես իմաստ էլ չունի սահմանադրական դատարանի որոշմանը սպասել, այդ այս սկզբունքը, որի մասին վճռապեք դատարանը նշել է նաև, դրանից ելնելով անհրաժեշտ է և դատարանը ավելի պարտավոր է հնարավորինս արագ դիմել սահմանադրական դատարան, հակասահմանադրականության բացառման սկզբունքի մասին է խոսքը, դիմել սահմանադրական դատարան կիրառված արդեն իսկ կիրառման ենթակա 5 օրենքի, այսինքն 3-ը օրերով ծոծվածի առաջին մասի սահմանադրականության հարցով։ Վստահ եք դա սահմանված վճռապետ դատարանի պատճառաբանություններում։ Դատարան արդեն իսկ պարզաբանել է, թե ինչ պատճառով այս միջնորդությունը դատարանի ստիպեցան չի առնում, դատարանի կողմից արդեն իսկ որոշվել է միջնորդությունները քննարկելու ժամանակը։ Դատավարության մասնակիցներին տեղեկացնեմ նաև, որ դատարան է ստացվել Արամ Վարդևանյանի միջնորդությունը նվադրով Գևորգ Բարդասարյանի բացարք հայտնելու մասին։ Դատավարության մասնակիցներին հիշեցնեմ, որ շուրջ 2 ամիս առաջ պարոն Վարդևանյանի կողմից ներկայացվել է բացարք Գևորգ Բաղդասարյանի դեմ և նախկինում ներկայացված բացարքի հիմքում դրվել են նույն հանգամանքները, ինչ ներկայումս ներկայացված բացարքի միջնորդության հիմքում, մասնավորապես 2 միջնորդությունների հիմքում դրվել է այն փաստարկը, որ Գևորգ Բաղդասարյանը Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քրեական հետապնդումը իրականացնում է ուղղորդված քաղաքական իշխանության ներկայացուցիչների, այդ թվում Միքայելո Խմբարձության պատգամավորների կողմից։ Իր դատավարական դիրքորոշումները ներկայացնում է այդ դիրքորոշումներին համահունչ, համաձայնեցնում է քաղաքական իշխանության ներկայացուցիչների հետ, հետևաբար դատարանը արձանագրում է, որ սույն բացարքի միջնորդությունը ներկայացվել է նույն հիմքով, ինչ նախորդ միջնորդությունը և այն քննության չի առնում։ Տուն կտա՞ք հայտարարություն հակիրճ։